Բացին հարգելի հերթստարի տող, արժեվում ընդունելության քննություններն են եւ թե ցնողները թե երեխաները անհանգիստ են մասնագիտության ընտրության հարցում։ Իվերջո ով պետք է entry այդ, այդ մասնագիտությունը։ Երեխան թե ցնողը։ Այս հարցերի շուրջ խոսել ենք այ քոկեբանական զարգացումների կենտրոնի մասնակետ հոկեբան ինգամուկությանի հետ։ Որտուինն կամ։ Շնորհակալ եմ հավերն ընթնելու համար։ Բարի օր մերի։ Առաջին հարցը տամ. ինչպես օգնել երեխային ընտրել մասնագիտություն, որ տարicից սկսել մտածել այդ մասին։ Իրականում հարցը հետագրքիր էր։ Նախ ուրախ եմ այստեղ լինել, կարծում եմ հետագրքիր զրույց կունենանք։ Ինչ խոսք թեման շատ հետագրքիր եւ կարեւոր է՝ մասնագիտության ընտրությունը։ Եվ այն հարցին, թե որ տարicից սկսել երեխայի հետ ընտրել մասնագիտություն եւս որեմն էսպես մասնագիտական ընտրությունը, մասնագիտության ընտրությունը, որբես այդտպիսին կարող է դեր ունենալ շատ վախ խոլում, այսինքն երեխայի մոտ հստակ արտահայտված տաղանդ լինի որևէ մասնագիտական ուղղության նկատմամբ կամ ընտունակություն լինի եւ երբ որ երեխան այդպիսի օษฐվածություն է ունենում կամ ընդգծված առանձնահատկություն է ունենում, ավելի վաղ տարիքից կարծես թե Լինու, որ զելինում, որ երхан որ ուղղացությամ գնա։ Բայց դեպքեր են լինում, երբ որ դեռահասներն արդեն իսկ ավակ դպրոցում, դեռևս չեն կարողանում կողնորոշվել եւ պետք չէ մտահոգվել, այդպես էլ է լինում, շատ անգամ ավելին շեշտենք, այն երեխաները, ովքեր դպրոցում բոլոր առարկաները հավասարապես լավ է իրենց մտածվում, կարողանում են բարձր գնահատականներ ստանալ հավատացեք նրանց մոտ ել ավելի դժվար է լինում մասնագիտության ընտրություն ընտրության հարցը այսովհետև ընդգծված եւ շեշտված որեւէ առանձնահատկություն կամ ընդթունակություն չունեն։ դրա համար զնոգները դեռ շատ վաղ տարիքից նախ պետք է սկսեն երեխաներին իրազեկել։ դա իհարկե քրթական հաստատություններն են անում, թե մանկապարտեզները, թե դպրոցները։ պետք է անեն այսպես հաստատ, բայց զնոգներ իևս իրենց հերթին կարող են երեխաներին ծանոթացնել մասնագիտությունների աշխարին մեր օրերում դա մի քիչ ավելի հեշտ է, քան օրինակ 20-30 տարի առաջ։ Ինչու՞։ Որովհետեւ հիմա կան նույնիսկ զվարճանքի կենտրոններ, զվարճանքի կենտրոններ, որոնք առաջարկում են երեխաներին մասնագիտական աշխարհի հետ ծանոթանալ։ Նույնիսկ ցերկտալ, նույնիսկ հա, ворշակի գործիքների, եւ եսպես նրանք առավել ներսից ծանոթանում են մասնագիտություններին։ Սա ցնողներ երբ որ պատասխանատվություն են կրում իրենց վրա եւ հստակ սկսում են ցանոթանալ երեխաներին մասնակցության ի աշխարհի մեծ գործ են անում Երեխաները սկսում են ճանաչել, որ կա այսպիսի մասնագիտություն, կա այսպիսի մասնագիտություն, այս մասնագիտությունը այս-այս պայմաններում է տեղի ունենում, հա, գործնեությունը։ Մյուս մասնագիտության համար հարկավոր է օրինակ, հա, այս ворակները կամ ֆիզիկական այս պատրաստվածությունը, եւ իրենք սկսում են արդեն մտածել։ Եվ նորմալ է, որ երեխաները փոքր տարիքից շատ հաճախ նույնիսկ փոխում են իրենց, հա, ասում ես, ի՞նչ ես ցանկանում, ասում եմ, քր կարarım ցանկանալու, մյուս ասում է։ Ես ուսուցիչ եմ դառնալու կամ դասերակ եմ դառնալու, հա։ Սա հետաքրքրությունների փոփոխությունների հետ կարող են փոփոխվել մասնագիտության, այսպես ընդրդություն կոչվածը փոքր տարիքում, որովհետև նրանք հիմնվում են դեռևս միայն իրենց հետաքրքրությունների վրա, հա, առաջնային։ Էնպես որ դեռ վաղ փուլից պետք է շատ կարևոր է որ ցնողները կարևորության, կարևորություն տան մասնագիտություններին եւ իրազեկեն երեխաներին մասնագիտությունների աշխարի մասին։ Խոսենք ծնողների դերի մասին, մի փոքր ավելի մանրամասն։ Ծնողը ինքը պետք է ընդրի երեխային, թե ուղղակի ինքը պետք է խորոշտ դա թե ինչպես ինքը երեխան մասնագիտություն։ Ծնողը միշտ երեխայի կողքին է եւ դա շատ ողջունելի է։ Սակայն ծնողը պետք է դիտակցի եւ ընդթունի, որ իր արժեվ անհատականություն է, իր արժեվ անձը, ով որ արդեն ունենում է իր հետաքրքրությունը, ունի լրիվ այլ անձնային առանձնահատկություններ, այսինքն բնավորություն, հառնվածք, տեսակ եւ պարտադիր չի, որ ինքը հստակ կարող է ասել, թե երբ են ինչ մասնագիտություն կարող է ընտրել։ Հասկանում ենք, որ շատ հաճախ ծնողներն ասում են. ես իրեն շատ լավ եմ ճանաչում։ Այո, իսկապես, իրեն գիենց երեխաներին լավագույնս են ճանաչում։ Բայց եր, երբ եփը մնալ առաջնորդվում են, ապա գոյում երեխայի համար լավ լինի ավելի շատ գումար հարvastaki երեխան, ապահովության մեջ մեծանա, բայց հաշվի չեն նստում, որ երեխան գոյություն ունի ամբիսի անտունակություններ կամ առանձնահատկություններ, որ այլ մասնագիտության մեջ էլ ավելի պրոֆեսիոնալ կարող են լինել եւ իրենց ցանկալին առաջ տանելով կամ իրենց ցանկալին երեխային ապարտավորեցնելով այստեղ երբեմն սխալներ են դեգի ունենում, հա ես որպես պրակտիկ մասնագետ, այսինքն ես շփվում եմ աշդերահասների հետ աշխատել եմ մասնագիտական կողմնահաշման շրջանակներում նաև երիտասարդների ավելի մեծ տարիքի, ոչ թե 30 տարեկան, ովքեր օրինակ արդեն ունեն բարձրագույն կրթություն, ընտրել են մասնագիտություն, բայց եկել են նորից անցնելու հետազոտության, հետազոտություն եւ ասում են, որ ոնց որ թե սխալ մասնագիտական ընտրություն են կատարել, լինում են նաեւ դեպքեր, եղել են դեպքեր, երբ որ դա եղել է ոչ իրենց ընդրությունը, այլ ծնողի ընդրությունը։ Իննում են դեպքեր, երբ որ չեն ուզում, այսպես ասած, ծնողներին հակարակվեն կամ ուզում են ծնողի խրախուսանքին արժանանան, եւ այդ պահին ասում են, այո, կընդրեմ այս մասնագիտությունը, մի քիչ ոչ խորքային նայելով իրավիճակին, եւ արդեն մեծ տարիքում փաստի արչև են կանգնում։ Հասկանում են, որ դժվարանում են, հասկանում են, որ

ե հա Կա կլավ կամ բավարար մասնագետ։ Չակերտա որ եթե այդպես ասենք, յուրաքանչյուրն էլ իր մասնագիտության մեջ, եթե աշխատի իր վրա, արավելագույնը իր կատարի, ինքը գլինի լավ մասնագետ, հա։ Եվ ի՞նչ է ասել է ճիշտ մասնագիտություն։ Մենք սովորաբար ճիշտ մասնագիտություն ասում ենք այն մասնագիտությունը, որ համապատասխանում է տվյալ անձին։ Մասնագիտությունը իր կողմից ունի պահանջներ։ Ասում է, որ ես ուզում եմ այն մարդը, որը զբաղվի այս գործնæությամբ, լինի এসպիցին, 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 հա? Սրանք մասնագիտության պահանջներն են։ Ոուսուն լինելու որ ավելի դժվար իրավիճակներում արագ կողնորոշվող, համբերատար, շփման հմտություններով, սրանք պահանջներ են։ Հիմա մենք պետք է հասկանանք, արդյոք այն անձը, ով զբաղվում է այդ գործնæությամբ, ունի այդ վորակները, այդ առանձնահատկությունները, թե ոչ։ Եթե ինքը իսկսبان է այդ վորակների եւ առանձնահատկությունների կրողն է, ապա իհարկե իհա, այդ մասնագիտության մեջ շատ կհաջողի եւ կհասնի մրականին բարձունքների։ Իսկ եթե ճունի այդ վորակները իսկսبان է, որոնք որ հա ծնվում են արդեն հառնված կող, որոշակի հա գենետիկ կոդով եւ այլն, որոնք արտահայտվում են տարբեր իրավիճակներում։ Եթե դրանք բացակայում են, апа միայն զարգացնելով շատ դժվար է ընտունակություններ կան որ կարող են զարգացնել եւ հասցնել բայց որոշ անձնային առանձնահատկություններ կան խառնված կա որոշ նյութային համակարգի տեսակ կա տիպ կա որը որ, -որ այդպես ծնվում են وهնարավոր չէ դա փոխել։ Հիմա, այսինքն, եթե ինքը ընդդրում է իր առանձնահատկություններին, իր հետաքրքրություններին եւ իր ընտունակություններին համապատասխան մասնագիտություն, պահանջներն էլ համընկնում են։ Նա կհաջողի միանշանակ եւ կարող է գոճել արդեն ճիշտ մասնագիտություն։ Իմենք խոսանք մի փոքր սխալվելուց։ Ինչ հետևանքներ կարող է ունենալ, երբ մարդը ընդրում է իրեն ոչ համապատասխան մասնագիտության։ Բոլորըս էլ կարող են սխալվել ու դա նորմալ է։ Այուaki հարցն այն է, որ ոչ թե սխալի մեջ տանջվենք, այլ ինքնին ընդրել են սխալ մասնագիտություն, ապա ամեն օր գործի են գնում եւ տանջվում են, այլ ուղղակի ինչ որ պահի մեծ ստոպանել հասկանալ որ սխալվել ենք կարծես թե ինձ մոտ ավելի լավ է ստացվում 1 այլ գործողություն գործունեության ոլորտ եւ այլն եւ կարող են ինչ խոսք նորից սովորել եւ փոխել ոլորտը բայց որբիցի այդ ժամանակ ավելի ինըաստ ապակա մասնագիտությանը լինի կարեւորը դերահասության շրջանում ճիշտ մասնագիտության հենց ընդրությունը որ ուսանելու տարիներն էլ լինեն եօգ ուտ մասնագիտության եւ պրակտիկ արդեգործնեության է փորձնել ինքաստ իրենց լինի եւ երբ մարտ ընդրում է այսպես ասած ոչ իրեն համապատասխան մասնագիտություն և, նա կարող է ունենալ մի շարք հոգեբանական խնդիրներ աշխատավայրում որովհետեւ մասնակիցությունը ընտրելիս մենք օրինակ երբ որ մենք հետազոտություն ենք անում կարևորություն ենք տալիս նաև ի՞նչ պայմաններում է աշխատանքը տեղի ունենալու, ի՞նչ նպատակ է հետապնդելու, հա, ի՞նչ օբյեկտի հետ է աշխատանքը իրականացնելու։ Եվ պատկերացրեք մեկ օ, որը ընտրել է մի մասնագիտություն, որտեղ որ, որ ոչ նպատակն է իրեն այդքան հետաքրքրում, ոչ այն օբյեկտը, ինչի հետ ինքը աշխատանք պետք է իրականացնի, այլ միայն մնում է ֆինանսը, որը որ, որ իրեն պետք է ապավով և մոտիվացիա, միայն կմնում է ֆինանսը։ Մարդիկ գնում են աշխատանքի, ինչը տեղի ունենում գալիս են տուն ģեր հոգնած, գլխացավերով, շատ անգամ ճշմարտ պատանուններով։ Լինում են դեպքեր նույնիսկ օրինակ հա թերապևտիկ ներքին դիմադրություն է առաջանում այդ գործնեությամբ զբաղվելis կամեն գիտի որ պետք է անի որ վերջում աշխատանք ստանա, աշխատաբար դառնա եւ աշխատում է բայց դիպելով իրեն առանց այն հաջողի եւ ներքին մոտիվացիայի։ Իսկ դրան զուգահեռ opathological-ն ենք մեկը, որը նույն մաս աշխատանքն է կատարում, բայց ունի մեծ հետաքրքրություն, ստանում է բավարարության զգացում իր աշխատած աշխատանքից եւ մի հատ էլ ավելին ուզում է ինքը ավելին ճանաչել, ավելին ինքնակրթվել, զարգանալ, մասնագիտության մեջ հմտանալ, ավելի արագ կատարել այդ գործը կամ այդքան ժամանակում մի քիչ ավել բան կատարել։ Մի խոսքով, բնականաբար ունենանք լրիվ տարբեր մասնագետներ։ Եվ հարց դրանում է, որ շատ են խոսում այսպես սխալ մասնագիտացման մասի, այնտեղի մասին են քաշտում, որ ապագայում դուք չտանջվեք, որ դուք ձեր գործնանեք ավելի հաճույքով, դուք ինքներդ դրանից բավարար հավարարության եւ բավական ցած գացողություն ունենanak, պետք կնում, անում, հ, է հաշվի նստենք թե ուր են գնում, ինչ են կանում, հա? եւ այդ մասնակցություն մեզ ինչ է տալու։ Խոսեցիք հոգեսոմատիկ դե դե երևույթների մասին, մի փոքր հասկանանք թե ինչ հոգեբանական խնդիրներ են դրանցտակ թាក់տակնված եւ մարդը օրինակ ունեն մեստանացիցով աշխատանքից գալիս է, հա? Հենց դրա մասին էինք խոսում, որ դիմադրությունն է առաջինը, որ իր ցանկությանը հակարակ իր հետաքրքրության հակառակ ինքը ստիպողաբար կատարում է որևէ գործողություն եւ դրանից կարող է առաջանալ ճնշվածություն, տրավմատրոցիան անգամ, կարող են ունենալ ավելի դյուրագրգիր կլինեն, ավելի նյարդային կլինեն, այն աշխատանքը, որ իրեն հրահանգում են կատարել, ավելի, այսպես agressiv կարող են անցնել այդ աշխատանքը եւ այլն եւ այլն եւ ինչ խոսք աշխատավայրում միշտ կոնֆլիկտներ, միջանձնային հարաբերություններում խնդիրներ կարող են առաջանալ եւ այլն շատ ու տարբեր կարող են լինել բայց հիմնականը դրանք են ու ես ամենից խոսապելու համար հենց հարց դա է որ սիրել իր մասնագիտությունը այն աշխատանքը ինչով որ ինքը զբաղվում է մենք արդեն մի փոքր անդրադարձանք ա թե երբ ծնողները բարտադրում են երեխաներին ընտրել որևէ մասնագիտություն մի փոքր խոսենք դերահասի կողմից ի՞նչ հանի դերահասը ինչպես խոսի ծնողների հետ ինչպես ասի որ չէ գիտեք ես այս մասնագիտությունը ուզում ընտրել ի՞նչ կայլեր ձեռնարկի դերահասը որ կարողանա խոսել ծնողների հետ եւ զնողն այն էլ հասկանում որ այդ մասնակիտությունը իրոք իրեն համար է բարթ հարց է դվում է դեր սովորական հարց է բայց չէ բարթ հարց է զնողը իր կողմից գիտակցում է որ ճանաչում է երեխային շատ լավ եւ կարծես թե բնականաբար իր երեխայի համար ամենալավն է ցանկանում ու դրա համար ամենալավ, կան ամենալավ մասնակիտությունն է ընտրում երեխայի որ ուurt տալիս երեխային մի քիչ էլ ընդում։ Իս դերահասը գտնվում է մի փุลում, որտեղ բացի այն, որ ճկնաժամային փուն է, ամոստություններն են, ծնողներին հակառակ վելու ցանկությունն է մեծ եւ շատ հաճախ կոնֆլիկտներ են լինում։ են Այո, հենց այդ հարցի շուրջ շատ կոնֆլիկտներ են լինում, են որովհետեւ երբեմն դերագազիք կարողանում հասկանալ ինչ է ծնող իրենից ուզում, երբ եթե ծնողը չի կարողանում բավարարել ինչի է դա ուզում։ Արինək շատ է ոգնում, երբ որ երեխաներ ծնողների հետ գալիս են մեծ ոդ հետ асоցացիա։ Ա, անհատական է եւ երեխան ինքն է անցնում հետազոտական процеսը, բայց վերջում մենք ծնողի հետ նստում, քննարկում ենք եզրակացությունը, գինում են դեպքեր, երբ որ դեռահասի իթ լտվությամբ հետազոտական հետազոտական աշխատանքի ներկայ է լինում նաեւ ծնողը, բայց նստում է սենյակի անկյունում, հա, նստում է եւ ուղղակի դիտում է, ոնց ինչպես է իրականանում օրինակ ըստ պրոյեկտիվ մեթոդիկան, քարտերով աշխատանք Ոնքը տեսնում է, որ իր երեխան ընդրում է իր ցանկալի քարտերը, ընդրում է իր իրեն դուր եկան աշխատանքը, այնինչը որ ինքը հաճույքով կկատարի, եւ վերջում հավատացեք իրենք էլպես մի տեսակ, ասեմ լավ, իրականում ոնց որ թե իսկապես ինքը շատ է սիրում այդ գործողությունը կամ գործնույթությունը կամ երևի իսկապես դա իրեն ավելի համապատասխանում է։ Իսկ ինչ վերաբերմ է դերահասը, ինչպես ասի, Պետք է փորցի ծնողին, այսպես ծույցի, հա, համագործակցային ծույցի ար կանչել, եւ նրանք պետք է միասին ծրուցեն եւ դերասը պետք է մանրամասն բացատրի ինք իր կարծիքը հիմնավորելով ինչի է դեպս մտածում, ցույց տալով որ ա, ա, այս աշխատանքը կամ այս առարկան ինքը ավելի հեշտությամբ հեշտ է սովորում, ավելի հեշտ էին մտածվում, հաջողվե է սովորում։ Այս փաստերը, երբ որ ինքը ներկայացնից նողին, վստահ են որ ցնողը հասկանա։ Հենց ցնողը այնպես չի որ չի ցանկանում իր երեխայի համար լավագույնը Երբ որ երախամ բացածրի, փաստերով, թե ինչ ու եւ այլն, կարծում եմ ցնողները կհասկանան։ Եթե չեն հասկանում, ուրեմն մենք մասնագետներս կարող են գողնել ինչա՞ց։ Մարտը, որը արդեն ներել է իր մասնագիտությունը, սavorել է, բայց կանքի ինչ որ փ <li> <li>հասկացել է, որ դա իր մասնագիտությունը չէ, բայց նաև վախենում է ինչ որ քայլ անելուց, հա՞։ Այդ դեպքում ինչպես գնա դերդի, ընդառաջ այդ առաջին քայլին ինչպես ընտրին նոր մասնակitություն, ինչպես հասկանա որն է իրենը։ Ես հասկանում եմ բոլոր այդ, մար, այդ մարդ այդ մարդկանց, իրականում հեշտ չի, որովհետև արդեն որոշակի փորձ են կուտակել, գիտելի քեն կուտակել։ Գտնում ենք ոսկե միջինը։ Շատ անգամ իրենք ափսոսում են այդ տարիների կրթությունը եւ այլն։ Մենք գտնում ենք նաեւ այն մասնակitությունը, որը իրեն իսկապես հետաքրքում է եւ համապատասխանում է և փորձում են գտնել եզրեր կամ ուղիներ, ինչպես կարող են կապել նախքին մասնագիտության հետ, հա? որովհետև բոլոր մասնագիտություններն են ի վերջո իրար հետ փոխհամագործակցում են, իրար հետ որոշակի կապերի մեջ են գտնվում։ դրա համար սովորաբար լինում են դեպքեր, որ ասում են՝ ես ուզում եմ իմ кәնքում կտրուկ շրջադարձային փոփոխություն, այո, ես պատրաստ եմ զրույց սովորել իմ նոր մասնագիտություն եւ այլն։ Դա ուրիշ թեմա է, բայց երբ որ աբսոսանկա եւ ցանկանում են համատեղել, մենք նայում ենք, միասին գտնում ենք եւ փորձում ենք այն փորձը, որ արդեն կուտակվել է, ներդնել նոր մասնագիտության գործության մեջ։ Եվ հավատացնում եմ, որ դա չի կորում։ Ուստայցնում եմ, որ այդ գործությունն էլ որ ունենում են, արդեն իսկ մի քիչ ավելի այսպես շրջաայած կեսակերպ փոխում է եւ իրենք արդեն իսկ ուրիշ կերպ են նոր մասնագիտությանը մոտենում։ Անդրադարձանք արդեն թե ինչ է լինում սխալվելու դեպքում։ Մի փոքր հիմա խոսենք թե ինչ է լինում, երբ մարդը ընդունում է իր համապատասխան մասնագիտությունը։ Ունենում ենք ավելի պրոֆեսիոնալ մասնագետ, իր գործի դիտակը, որը ցանկություն ունի անընդհատ կրթվելու, անընդհատ նոր սովորելու, նորը սովորելու եւ բնականաբար այդ տեսակ մասնագետների պահանջարկը շատ ավելի մեծ է եւ նրանք աշխատաշուկայում շատ ավելի հեշտությամբ են կարողանում աշխատանք գտնել եւ աշխատանքի մեջ կայացման փուլերը ավելի արագ է իրականանում, ավելի արագ են կարողանում աճել, թե ֆինանսապես, թե իրենց, հա, կարիերայի այդ աճը կարող են ապահովել, որովհետեւ իրենք իրենց այդ էներգիան, որը որ եթե այն դեպքում դիմադրություններ, այստեղ ընդա կառակողվում է ի նպաստ իրեն ու մասնագիտության մեջ փորփրելու, նորը սովորելու եւ կայանալու։ Այս նրակալությունը ինքա իմ հարցերն այսքան նային։ Մենք ավարտեցինք զույցի այ քողեբանական ծառայությունների կենտրոնի մասնագետ հոգեբան ինգամ ուկչանի հետ։